Միայն քեզ բարձրացնում ենք փառքը, միայն քեզ, Տեր իմ սքանչելի, միայն քեզ բարձրացնում ենք փառքը, միայն քեզ, Տեր իմ սքանչելի։ Փառքերով ես մեծարված, փայլում ես փառավորված, փայլում ես, Տեր, փառավորված։ Փառքերով ես մեծարված, փայլում ես փառավորված, փայլում ես, Տեր, փառավորված։ Հալելույա, Տեր ջան, փայլես փառավորված։ Քո փառքի ներքո, Տեր, թող քո հարս եկեղեցին է փայլի, թող ամեն մեկս, Տեր իմ Աստված, այստեղ գտնվող, փայլենք, Տեր իմ Աստված, քո փառքի ներքո, Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հալելույա։ Եւ ողջ եկեղեցին ասեց. Ամեն, հալելույա, հալելույա։ Ինչ քաղցր է մեր Աստված, ինչ քաղցր է մեր Աստծո ներկայությունը, ինչ զորավոր է մեր Աստծո ներկայությունը, սիրելիս, հալելույա։ Գիտես, մինչև կնստես, ուզում եմ մի բան անենք ես ու դու։ Նոր Աստվածաշնչից մի տեղ ասեցի, բայց կուզեմ իրար հետ այդ տեղը կարդանք ու հավատքով աղոթենք, ամեն, մինչև կնստես։ Մարկոս ավետարան 11:24-ում։ Տեսեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինչ է ասում Աստծո խոսքը։ Սրա համար ասում եմ ձեզ։ Ում է ասում։ Մեզ։ Ինձ է ասում։ Ասա՝ ինձ է ասում։ Սելիս, ինձ է ասում։ Ասում եմ ձեզ, թե ամեն ինչի համար, որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Սելիս, այն ինչի համար, որ խնդրելու ես, հավատացեք, որ կառնեք։ Գիտես, ամեն առաջի բանը, որ խնդրելու եմ, գիտես ինչն եմ, ինչի համար ենք այսօր ես ու դու խնդրելու։ Իմ անձնական խնդրանքն է, վստահ եմ դու էլ, որ գիշերային ակումբները դատարկվեն, եկեղեցիները լցվեն։ Հալելույա։ Որ այն մարդը, որ այսօր եկեղեցի չի գալիս, որովհետև գիշերը ակումբում ա եղել, խմելու ա եղել, կամ չգիտեմ ինչի մեջ ա, գիտես, այն որ կողքի ատոռը դատարկ ա, ձեռը դնես կողքի ատոռին, այն դատարկ ատոռին։ Ձեռներ ձեզ դրեք այն դատարկ ատոռներին, որ ձեր կողքերը կան, սիրելիս, ու աղոթեք, որ Տերը լցնի երկինքը Կրասնադարի փրկված հայերով։ Հալելույա։ Հայր իմ Աստված, Տեր իմ Աստված, քո խոսքին համաձայն, Տեր, հավատում ենք, Տեր իմ Աստված, այն ամենի համար, որ խնդրում ենք, հավատում ենք, որ կառնենք, Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Երկնային արքա, մենք գալիս ենք քո առաջ, Տեր։ Քո առաջ ենք բերում, Տեր իմ Աստված, Կրասնադարը, Տեր։ Քո առաջ ենք բերում այստեղ բնակվող ամեն մի հայախոս ժողովուրդ, ամեն մի հայախոս ազգ, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր։ Տեր իմ Աստված, քո խոսքին համաձայն հռչակում ենք, Տեր, որ ակումբները դատարկվեն գիշերային, Տեր, ու քո հարս եկեղեցիները լցվեն, Տեր։ Տեր իմ Աստված, որ եկեղեցին ընդամենը մի խնդիր ունենա, Տեր, որ եկեղեցում նստելու տեղ չեղնի, Տեր։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր իմ Աստված, աղոթում եմ ամեն քուր ու աղբորս համար, Տեր։ Տեր իմ Աստված, ամեն մարդու համար, ում որ դու բերելու ես, Տեր։ Տեր իմ Աստված, ամեն մարդու համար, Տեր իմ Աստված, ում ով որ հավատալու է, Տեր, ընդունելու է քեզ որպես Տեր ու Փրկիչ, Տեր։ Ես աղոթում եմ իրա համար, Տեր իմ Աստված, որ սատանայի ձեռները կապված լինին, Տեր, քո խոսքին համաձայն, այն ինչը որ կապենք, Տեր ջան, երկնքում կապենք, կապված կեղնի, Տեր իմ Աստված, երկրի վրա։ Տեր իմ Աստված, մենք կապում ենք սատանայի ձեռները մեր քուր ու եղբայրների կյանքերից, Տեր։ Այն մարդկանց, ովքեր որ դեռ քեզ չեն ճանաչում, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, երկնային արքա, ես խնդրում եմ, որ դու ցույց տաս, Տեր իմ Աստված, ամեն մարդու, Տեր, քո փառքը, քո կամքը, քո երեսը, Տեր իմ Աստված, որ գան քո առաջ, Տեր, ու ասեն, որ դու ես միակ Տերը եւ ճշմարիտ Աստվածը, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Այսօր այնքան ենք ասելու ամեն։ Ամեն գիտես ինչ է նշանակում։ Թող այդպես լինի, թող ըտենց եղնի։ Ըտենց է կա։ Ամեն։ Փառք Հիսուսին, Աստված օրհնելով օրհնի ձեզ, սիրելի եկեղեցի, սիրելի քույրս եւ եղբայրս, սիրելի մեզ համացանցով հետևող, Տերը ձեզի շատ օրհնի։ Հալելույա, այնքան քաղցր ու զորավոր ներկայություն կա, սիրելիս։ Փառք Հիսուսին, Տերը ձեզի շատ օրհնի։ Շուռ արի կողքինիդ, ասա՝ հավատա որ կառնես ու նստի Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Հավատա որ կառնես, հավատացեք որ կառնեք եւ նստեք Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Տերը օրհնի ամեն մեկից, էլի եկեղեցի։ Պատիվ ունեմ ծառայելու ձեզ, կիսվելու ձեզ Աստծո խոսքով։ Ճիշտ է, եղբայրս նոր հայտարարեց, հա, որ մենք հաջորդ կիրակի պետք է ունենանք տոնական ծառայություն, դա իմ ու քո Տեր Հիսուս Քրիստոսի հարությունն է, ամեն։ Մենք նշում ենք Սուրբ Զատիկը, դրա համար դատարկ չգաս, հետդ անպայման նվեր կբերես, ու այդ նվերը մարդ ա, ով որ դեռ Քրիստոսին չի ճանաչում, ամեն։ Կբերես, որ տենա ով ա մեր Տերը, որ իրա համար իրա կյանքը տվել ա խաչի վրա, ամեն, որ ամեն նրան հավատացող կյանք ունենա եւ էլ ավելին։ Հալելույա։ Սիրելիս, այսօր ունենալու ենք, մենք ծառայելու ենք, ծառայելու եմ խոսքով եւ վերջում աղոթելու եմ բժշկության համար, բայց մի փոքր խոսքով կկիսվեմ ու վերջում մենք իրար հետ աղոթք կանենք։ Գիտեք, այս մի պատմություն, մի շատ պատմություններ կա Աստվածաշնչից, բայց մի քանիսը կան, որ իմ ուշադրությունը գրավել են այդ տեղերը, ու մինչև այդ տեղերին կհասնեմ, կուզեմ քեզ մի հատ հարց տամ։ Հավատում ես, որ կբժշկվես։ Ամեն։ Ի՞նչն է քեզ խանգարում։ Ոչ մի բանը, չէ՞։ Հիմա կասես, առաջին հայացքից ոչ մի խանգարող բան չկա։ Սիրելիս, Աստվածաշունչն էլ է ասում, որ ոչ մի խանգարող բան չկա։ Ամեն, որ ասում է, եթե հավատաս, կբժշկվես։ Այս խոսքն էլ է ասում, եթե հավատքով աղոթում եք, այն ինչի համար, որ խնդրում եք, հավատացեք, որ կառնեք ու ձեզի կլինի։ Տեսեք, մենք փող չենք ուզում, չէ՞։ Հարստություն չենք ուզում, չէ՞։ Լավ գնահատականներ չենք ուզում, բժշկության համար ենք աղոթում։ Բոլորս էլ դպրոցում սովորել ենք, ճիշտ է։ Բոլորս դպրոցում սովորել ենք։ Հիմա մի հատ հարց եմ ուզում տամ, որ դպրոցում սովորում էինք, որ լավ դասդ լավ պատրաստում էր, որ քեզի հարցնում էին, դասատուն հարցնում էր, չգիտեմ, ազգանունի կամ ազգանունը չէր ասում, կամ հարցնում էր, երեխեք, ով ա ուզում պատասխանի։ Այսենց էին անում, հա, սենց, կամ ով ա սովորել դասը, այսենց, ընենց էին ձեռը բարձրացնում, ընենց էին բարձրացնում, այն մարդիկ, ովքեր որ մտնում, հա, ես պատրաստ եմ, բայց համարձակությունս չի ելիքում առաջինը ձեռ բարձրացնեմ, հա, այսենց են ձեռը բարձրացնում։ Իսկ այն որ լավ գիտի, այսենց են ձեռը բարձրացնում, այսենց։ Ուզում եմ ձեզ հիմա գաղտնիք բացեմ, ես ձեռը գտել եմ, ժողովուրդ։ Որ ընդհանրապես պատրաստ չէ եղնում, ասում են ով ա սովորել, ասում են սենց, ասում են դու ինչ ասում, իսկ ուրիշ ով կա։ Բայց ես պատրաստ չի։ Ու մի օր այսենց ձեռս բարձրացրեցի ու ասեցին, լավ, եթե ոչ մեկ պատրաստ չի, դու արի։ Սերես, գիտես ստեղ հարցս ինչ ա։ Հավատքս հերիքում էր, իմաստությունս չէ, խոսք չկար։ Ես հավատում էի, որ իմ վրայով կանցնի, բայց չի անցնում։ Ես հավատում եմ, որ ես ասենց մի հատ ձեռքը բարձրացնեմ, կասեն, լավ, լավ, մենք հավատում ենք, որ դու գիտես։ Սելիս, ուզում եմ քեզ մի բան ասեմ, հավատքը առանց գործերի մեռած է։ Դրա համար, երբ որ ես ու դու ասում ենք, ես հավատում եմ, որ բժշկվելու եմ, քեզի հիմք ա պետք ամեն հավատալու։ Ու այդ հիմքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որտեւ Աստծո խոսքն ասում է, որ իրա վերքերով ես ու դու բժշկված ենք։ Տեսեք, մինչև Քրիստոսի ծնվելը, մինչև դեռ Քրիստոսի ծնվելը, տեսեք ինչ ասում Աստվածաշունչը, խոսում է Եսայա մարգարեությունից եմ կարդում։ Եսայա մարգարեություն 53-րդ գլուխ 5-րդ խոսքից։ Մարգարեանում է Քրիստոսի մասին։ Բայց նա մեր մեղքերի համար վիրավորուեցաւ եւ մեր անօրէնութիւնների համար հարուածուեցաւ։ Մեր խաղաղութեան պատիժը նրա վրայ եղաւ, եւ նրա վէրքերով մենք բժշկուեցանք։ Տեսէք, նրա վէրքերով ես ու դու բժշկուեցանք։ Գիտես, հետաքրքիր բան ա ասում։ Մարգարեանում ա, մինչեւ դեռ Քրիստոսի ծնվելը, կարեւոր բան ա ասում. Իմ ու քո հաւատքի ժայռը դա մեր Տեր Յիսուս Քրիստոսն ա, իմ ու քո հիմքը, ինչի համար եմ ես հաւատում, որտեւ Աստծո խոսքը ասում ա, որ Քրիստոսի վէրքերով ես ու դու բժշկված ենք։ Ամեն։ Տիրոջ վէրքերով ես ու դու բժշկված ենք։ Նույն խոսքը, սիրելիներս, նույն խոսքը կրկնում ա Պետրոս առաքյալը, երբ որ արդեն Քրիստոսի հետ ճանապարհ ա անցնում, երբ որ տեսել ա, երբ որ հասկացել ա, որ հա էլի Եսայան չէր սխալվել։ Գիտես, միգուցե քո համար կարող է սենց հումորային եղնի, բայց սիրելիս, տեսեք ինչ է ասում Պետրոս առաքյալը, 1 Պետրոս 2:24-ում։ Որ ինքն է մեր մեղքերն իր մարմնում խաչափայտի վրա բարձրացրեց, որ մեղքերիցը հեռանալով արդարության համար ապրենք, որ նրա խոցերովը բժշկվեցանք, որ նրա խոցերովը, նրա վէրքերովը ես ու դու բժշկվեցանք։ Սիրելիս, հավատա, այն, գիտես, երբ որ դու ասում ես, ես հավատում եմ, որ ես կբժշկվեմ, բայց դու հիմք չունես, գիտես, դա սարսափելի է, դա ընդամենը երազանք է, դա հավատք չի։ Դա երազանք է, որ դու ընդամենը ասում ես, հա, ես հավատում եմ։ Սիրելիս, ուզում եմ մի բան ասեմ։ Եթե խոսք չունենաս, եթե Տերը քեզի խոսք չի տվել, ասեմ, իզուր ես հավատում։ Եթե երկնքից խոսք չունես, եթե Տերը չի խոսացել, որ քեզի բժշկելու է, բժշկվելու ես, ես հավատում եմ, որ ես, չգիտեմ, ծովի ափին 5 միլիոն դոլարանոց դղյակ եմ ունենալու։ Գիտեք, ես մի որոշ ժամանակ առաջ իմ համար անակնկալ էր, երբ որ ես իմ մասին հետաքրքիր բաներ էի լսում, որ ես Հունաստանում տուն ունեմ, հա, Հունաստանում դղյակ ունեմ, սենց լավ հավեսով խոսում էին։ Դուք գիտեք, մենք ձեր հովին ճանաչում ենք։ Մեր քուրիկներից մեկը գնում է քաղաքներից մեկը ու ասում են, դուք որ եկեղեցուց եք, ասում են, Կյանքի խոսք Կրասնոդարից, հա, ձեր հովիվին էլ ենք ճանաչում։ Դուք գիտեք ինչեր ունի։ Ու սկսում են թվարկել, թե ես ինչեր ունեմ։ Ասեցի, քուրիկը եկավ, պատմեց, ասի, գիտես ինչ պետք է ասեիր։ Ասի ինչ։ Հիմա ուզում եմ ասեմ, այն մարդիկ, ովքեր որ մտածում են, հավատում են, որ ես տներ ունեմ, դղյակներ ունեմ, լիքը փող ունեմ, ուզում եմ ասեմ, ձեր հավատքով թող ինձ եղնի։ Թող ձեր հավատքով ինձ եղնի։ Ես այնքան օրհնված կենեմ։ Երանի ձեր հավատքին։ Անկեղծ, ես այտենց հավատք չունեմ, որ ես, չգիտեմ, ես իմ Հունաստանում տներ ունեմ կամ չգիտեմ, ես իմ ինչ հարստություն ունեմ, բայց մի հարցում չեն սխալվել, որ ես աշխարհի ամենահարուստ մարդն եմ ու իմ հարստության անունն է Հիսուս Քրիստոս։ Հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Երեմիա, տեսեք ինչ է ասում, սիրելիս, Երեմիա 17:14-ում։ Ինձ բժշկիր, ով Տեր, եւ ես կբժշկվիմ։ Ինձ փրկիր ինձ, եւ ես կփրկվիմ, որովհետեւ իմ պարծանքը ո՞վ է։ Դու ես։ Տեր ջան, ասում է, տեսեք ինչ ասում, ասում է, ինձ բժշկես, ես կբժշկվեմ։ Ինձ փրկես, ես կփրկվեմ, որովհետեւ իմ պարծանքը դու ես։ Գիտեք, ինքը շատ հետաքրքիր բան է ասում։ Գիտես մի բան է ասում, այս խոսքով ինչ է ասում ինքը։ Ասում է, Տեր ջան, թող քո կամքը եղնի։ Կբժշկվես, կբժշկվեմ։ Կբժշկես, կբժշկվեմ։ Թող քո կամքը եղնի։ Մեկը իմ պարծանքը դու ես։ Չբժշկես էլ, մեկը իմ պարծանքը էլի դու ես։ Սիրելիս, գիտեք, հետաքրքիր բան կա, Աստվածաշունչը որ կարդում ես, Աստվածաշունչը լցված է, հեղեղված է հավատքի հերոսներով։ Մարդիկ, ովքեր որ չէին մտածում իրանց հետ ինչ ա եղնելու, մեկը իրանց հույսը Աստված է։ Ինչ տարբերակ էլ որ առաջարկում էին, մեկը իրանց հույսը Աստված է։ Սեդրակ, Մեսակ, Աբեդնագովին ասում են. «Էս ա քեզի, ալտերնատիվա ենք տալիս, Նաբուգոդոնոսորի արձանն ա։ Հենց հնչյունները լսես, փողերը ձայնային լսես, ուրեմն կընկնես ու կսկսես իրեն երկրպագելը»։ Բայց գիտեք ինչ են ասում Սեդրակ, Միսակ, Աբեդնագովը։ Լսի, մեր Աստված, որին որ մենք դավանում ենք։ Այդտեղ կարելի ասել երանի իրանց հավատքին։ Ասում, մեր Աստված, որին որ մենք հավատում ենք, ով Նաբուգոդոնոսոր, մեզի քո ձեռից է կազատի, էս կրակի հնոցից է, բայց եթե չազատի էլ, մեկը մենք քո կանգնեցրած արձանին չենք երկրպագի։ Գիտեք ինչ է տեղի ունենում։ Հավատքը ցուբերում է արդյունքի։ Երեքով հայտնվում են այդ կրակի հնոցի մեջ, ու Նաբուգոդոնոսորը հարցնում է, ասում է. «Լսեք, մենք երեքին էինք, չէ՞, գցեք հնոցի մեջ»։ Ասում է. «Հա»։ Ասում է. «Բայց ես այնտեղ չորսին եմ տենում, որից մեկը Աստծո որդու նման է»։ Քո դժվարության մեջ, սիրելիս, մեր Աստված ներկայ է, մենակ հավատա ու հավատարիմ մնա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Գիտես, այսօր որ ես ու դու աղոթք ենք անելու, հա, այսօր որ ես քո համար աղոթել եմ, ուզում եմ մի բան իմանաս, կարևոր բան եմ ասում, հանկարծ չմոռանաս։ Սիրելիս, հիշի, որ ես Տիրոջ ձեռների մեջ ընդամենը գործիք եմ։ Ինձանից կախված ոչ մի բան չկա։ Ինձանից կախված ոչ մի բան չկա։ Աստվածաշունչը ասում է, հա, որ եթե ձեր մեջից ինչ-որ մեկը հիվանդ կլինի, կանչեք երեցներին, թող գան յուղով օծեն եւ ձեր համար աղոթեն, բայց այստեղ խնդիրը գիտեք ինչն է։ Սիրելիս, այստեղ ուժն ու զորությունը երեցների մեջ, իհարկե Աստված ամեն ծառայողին իր պարգևներով ա օծում, ամեն ծառայողի վրա յուրահատուկ պարգև կա, բայց սիրելիս, ուզում եմ քեզ մի հատ կարևոր բան ասեմ։ Ես ընդամենը Տիրոջ ձեռների մեջ գործիք եմ, ընդամենը գործիք։ Գիտեք, մի եղբայր կա, ես իրան շատ եմ սիրում, ինքը շատ օրհնված եղբայր է, որ ինքը գնում է գործ անելու, որ ես իրա կողքը կանգնում եմ, ինքը գործ անում, ինքը մի հատ գործիք ունի ու այդ գործիքը ինքը ամեն ինչի մեջ օգտագործում է։ Այդ գործիքի անունն է ուրակ։ Ծանոթ բան եմ ասում։ Համ փեդ ա կտրում, համ սրում ա, համ պրովոլկա ա կտրում, համ որպես չակուճ ա օգտագործում, համ դզում ա, ու մի քանի տեսակ օգտագործում ա, մի քանի տեսակ բանի համար օգտագործում ա, հա, որպես չակուճ։ Բայց կա գործիք, որ ինքը մենակ չակուճ ա։ Սիրելիս, Աստծուն փառք տու, եթե Տիրոջ գործերի մեջ հանդիսանաս որպես ուրակ, որ Աստված տարբեր տեղ կարենա քեզի օգտագործի։ Այդտեղ Աստծուն փառք տուր։ Մի հետաքրքիր բան, որ կուզեմ, որ ես ու դու այսօր հասկանանք։ Նայեք, այսօր որ աղոթենք, քեզի պետք է հավատք, խոսք ու աղոթք։ Ամեն։ Հավատքով, հա, խոսքով ու աղոթքով։ Ես հավատում եմ, որտեւ Աստված խոսացել է։ Ես հավատում եմ, որտեւ Աստված խոսացել է ու աղոթում եմ ու այն ինչի համար, որ ասում է Աստվածաշունչը, հավատացեք, որ կառնեք, ես հավատում եմ, որ կառնենք։ Սիրելիս, մի հետաքրքիր պատմություն կա Աստվածաշնչում։ Եկեք իրար հետ նայենք այդ պատմությունը։ Մատթեոս ավետարան 8-րդ գլուխ 5-րդ խոսքից։ Եւ երբ որ Հիսուսը մտավ Կապառնայումը, մի հարյուրապետ եկավ նրա մոտ, աղաչում էր նրան եւ ասում. «Տէր, իմ ծառան անդամալոյծ ընկած է եւ ընկած է տանը եւ չարաչար տանջվում է»։ Հիսուսն էլ ասեց նրան. «Ես կգամ, կբժշկեմ նրան»։ Արեք այստեղ ես ու դու կանգ առնենք։ Հիսուսն էլ նրան ասեց. «Ես կգամ եւ կբժշկեմ նրան»։ Գիտես ինչ երանելի էր այդ ծառան, ինչ երանելի է այդ ծառան, որի համար որ Հիսուսը ասում է. «Ես կգամ ու իրան կբժշկեմ»։ Ուշադիր ես, ինչ երանելի ես դու, երբ որ Հիսուսը ասի. «Ես կգամ ու կբժշկեմ»։ Ես կգամ ու քեզի կբժշկեմ։ Բայց գիտեք ինչ է ասում։ Հարյուրապետը շատ հետաքրքիր յուրահատուկ եղբայր է։ Եւ հարյուրապետը պատասխանեց եւ ասեց. «Տէր, ես արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես, այլ միայն մի խօսք ասիր, եւ իմ ծառան կը բժշկուի»։ Հալելույա։ Այստեղ կարանք փառք տանք Աստծուն։ Մի հատ խօսք ասա, ընդամենը մի խօսք ասա, ու իմ ծառան կը բժշկուի։ Ու գիտեք, հետաքրքիր է, ինքը հիմք ունի։ Ինքը հիմք ունի, սիրելիս։ Հարյուրապետը հիմք ունի։ Հարյուրապետը գիտի խոսքի զօրութիւնը, խոսքի իշխանութիւնը։ Ինքը հիմք ունի, սիրելիս։ Գիտեք ինչ է ասում։ Որովհետև ես էլ իշխանության տակ լինող մարդ եմ, եւ իմ ձեռի տակ զինվորներ ունեմ, եւ ասում եմ սրան՝ գնա, եւ գնում է, եւ ուրիշին՝ եկ, եւ գալիս է։ Եւ ծառայիս այս բանը արա, եւ անում է։ Ասում է, ես իշխանության տակ եմ, ու իմ իշխանության տակ էլ մարդիկ ունեմ։ Ասում է, այս մեկին ասում եմ՝ գնա, գնում է, այս մյուսին ասում եմ՝ արի, գալիս է։ Իմ ծառային ասում եմ, այս բանն արա, անում է։ Ասում է, դու մի կարաս չգաս, դու մենակ ասա։ Գիտեք ինչի՞, որովհետև գիտեր ով է Քրիստոսը երկրի վրա։ Գիտեր, որ այն խոսքն է, որ մարմին ա դառել։ Այն խոսքն է, որ մարմին ա դառել, ու գիտեր, որ Քրիստոսը խոսքի վրա իշխանություն ունի։ Սիրելիս, Քրիստոսը խոսքի վրա իշխանություն ունի։ Քրիստոսը կարար ասեր ու կատարվեր։ Ասում է, դու մի արի, դու մենակ ասա։ Ես գիտեմ, թե ով ես դու, ես գիտեմ ինչ իշխանություն ունի քո խոսքը, քո խոսքը չի կարա չկատարվի։ Ես հիմք ունեմ հավատալու։ Սիրելիս, այսօր դու պետք է հիմք ունենաս հավատալու։ Հիմք պետք է ունենաս հավատալու։ Ավելին ասեմ, դու պետք է չկասկածես, որ Քրիստոսը քո Տերն է, քո փրկիչն է ու կարա քեզի բժշկի։ Հավատում ես։ Եւ երբ որ Հիսուսը լսեց, զարմացավ եւ ասեց ետեւից եկողներին. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, Իսրայելի մեջ էլ այսպիսի հավատք չգտա»։ Այ քեզի հավատք։ Գիտես, եղբոր հավատքը հիմնավորված էր։ Քո հավատքը հիմնավորված պետք է եղնի։ Ոչ թե երազանքներով ապրես, այլ հիմնավորված հավատք ունենաս։ Ի դեպ ասեմ, չդատարես երազել։ Հանկարծ չդատարես երազել։ Սատանան զզվում է երազող մարդկանցից, տրաքվում է։ Երբ որ մարդը դատարում է երազել, իր համար էլ հետաքրքիր չի։ Բայց երբ որ դու երազանքներ ունես, ասեմ, սատանան զզվում է երազող մարդկանցից։ Երազանքներ ունեցեք, սիրելիս։ 13-րդ խոսքից տեսեք ինչ ասում։ Եւ Հիսուսը ասեց հարյուրապետին. «Գնա եւ ինչպես որ հավատացիր, թող այնպես էլ լինի քեզ»։ Եւ նրա ծառան առողջացավ այն ժամանակ։ Կուզեմ այստեղ ես ու դու մի հատ կանգ առնենք ու շեշտադրում անենք։ Սիրելիս, տեսեք ինչ է ասում։ Ասում է՝ գնա, ոնց որ հավատացիր, թող այդենց է քեզի եղնի։ Գիտես, ու ասում է, Աստվածաշունչը ասում է, որ ծառան բժշկվեցավ հենց այդ նույն ժամանակ։ Գիտեք ինչից է խոսում։ Որ հարյուրապետը իսկապես հավատում էր, որ Աստծո խոսքը, Աստծո մի խոսքը, Հիսուսի մի խոսքը հերիք ա, որ իր ծառան բժշկված եղնի։ Գիտեք, ում որ Հիսուսը հարցնում էր, դուք Աստվածաշունչը կարաք կարդաք, այնտեղ հստակ գրված է, ում որ, ով որ գալիս էր Հիսուսից ինչ որ մի բան պոկելու, ինչ որ մի բան ուզելու, հարցնում էր, ով որ բժշկություն էր ուզում, հարցնում էր. «Հավատում ես»։ Հա, հավատում եմ։ Թող քո հավատքով քեզ եղնի։ Հիմնականում ովքեր են մարդիկ, ովքեր որ գալիս էին, ինձի մի հատ էս արա, ինձի մի հատ էս արա, ինձի մի հատ էս արա, ասում էր. «Հավատում ես»։ Հա, հավատում եմ։ Դե թող քո հավատքով քեզ եղնի։ Ծանոթով չէ, հավատքով է։ Հավատքն էլ հիմքով, խոսքով։ Սիրելիս, այսօրվա իմ ու քո աղոթքը, իմ ու քո խնդրվածքը պետք է եղնի հավատքի, հիմքի ու աղոթքի հիման վրա։ Հալելույա։ Այսօր ես ու դու պետք է մեր ձեռքերը երկարացնենք։ Այսօր ես ու դու պետք է մեր ձեռքերը երկարացնենք։ Հիշում ես այն դպրոցական աշակերտներին։ Այն որ հարցնում էինք, ով է դասը սովորել։ Այսենց այն կարճը հասակները, կարճը հասակները գիտես ինչ էին անում, սենց հելնում թռնում էին, ասում, ես էլի, ես, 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 ու մանկավարժը մտոմ չի նկատում, ասում է, ով է պատրաստվել, ով կուզի, այնտեղ մեկը ասում է, ես, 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 ես։ Մեկն էլ հերիք չի, համ բոյն էր կարճ, համ ձեռը չէր հերիքում, դրա համար ժանդա թզենի գտավ էլավ վրեն, որ Հիսուսը իրան նկատի։ Որ Հիսուսը իրան նկատի։ Հերիք չի, համ ձեռներն ենք երկարացնելու, սիրելիս, հետն էլ այն փշոտ, չգիտեմ, այն դժվար, այն անհնարին ժանտա թզենին, հա, որ փշերով փշոտ ծառ է, այդ ծառի վրա էր էլի, հա, բոյը չէր հերիքում, ձեռն է բարձրացնել, չէր երևալու։ Ձեռն է բարձրացնել, ինքը չէր երևալու։ Դրա համար ժանտա թզենի էր գտե որ հելնի։ Ժողովուրդ, իր դժվարությունը, փշոտ ծառը սարքե դառավ իր համար օրհնություն։ Իր պրոբլեմը դառավ իր համար օրհնություն։ Ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Շատերը կան, շատ շատերը, որ իրանց հիվանդությունը դառել է իրանց համար օրհնության աղբյուր։ Հիմա կասես, էս ինչ ես ասում։ Այդ շատ շատերի բերանով եմ ասում։ Շատ շատերի, ում որ անձամբ ճանաչում եմ, ում համար որ աղոթել եմ, որ ասում են, էս հիվանդությունը որ չեղներ, մենք Աստծուն եկողը չէինք։ Ու այդ հիվանդությունը դառավ իրանց փրկության աղբյուրը, սիրելիս։ Ու գիտեք ինչ եղավ, երբ որ հավատացին, ապաշխարեցին, սկսեցին Աստծուն ծառայելը, այն որ էլ վсё, էլ հետ դառնալու ճանապարհ չկա։ Մեկ է մի 8 տարի անց, լսում ես, 8 տարի անց Աստված ազատել էր այդ հիվանդությունից։ Երբ որ արդեն այդ հիվանդությունը իրանց համար անցել էր արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ պլան, իրանց էլ այդ հիվանդությունը հետաքրքիր չէր։ Իրանց եկեղեցու գալու նպատակը արդեն էլ հիվանդությունը չի, այլ սերն է, որ ունեն Աստծու հանդեպ, այն սերն է, որ իրանք տանում են մարդկանց, որ մարդիկ նայում են, ասում են, հլես կնոջը նայի։ Մի ոտը գերեզմանում է, մի ոտը ստեղ է։ Չի կարող նորմալ քելի եկել, ասում է, դու գիտեք իմ Աստված ինձ զորավոր է։ Հա, Աստված զորավոր է։ Ասում են, այ կին լավ էլի, լավ, քեզի նայ, ոչ կարող ես քայլես, ոչ նորմալ առողջություն ունես, ասում ես իմ Աստված զորավոր է։ Դեղ թող քո զորավոր Աստված քեզի բժշկի։ Լսի, էս մարմինը հավիտենականություն չի ժառանգելու, բայց էս հոգին ժառանգելու է։ Հալելույա։ Ու շատերի համար էդի դարել էր օրհնություն։ Ու իրանք որ ասում էին, իմ համար սենց մի տեսակ շոկային էր, ստրեսային, բայց գիտես, ասեմ, Տեր, շնորհակալ եմ, որ էս մարդկանց հավատքը կախված չի իրանց հիվանդությունից։ Սելիս, բայց այսօր մենք աղաղակելու ենք, որ Աստված պատասխանի քո հավատքին։ Ամեն։ Մենք աղաղակելու ենք, որ Աստված պատասխանի, մեր Տեր Հիսուս Քրիստոսը պատասխանի։ Գիտես, որովհետև շատերն են գալիս, բայց մեկն էր կբնում։ Շատերը գալիս են, բայց այդ շատերի մեջ մեկն էր կբե, որին որ Քրիստոսը ման էր գալիս, թե այնով կբավ ինձի, հələ կայնի տեն ամենով կբավ ինձ, այնով կբավ ինձ։ Երևի մեր չափ ժողովուրդ, կարող է մի քիչ ավել, մի քիչ պակաս, Քրիստոսի հետևից գնում էին։ Մատթեոս 5-րդ գլուխ, 25-րդ խոսքից։ Եւ մի կին, որ արյունի տերատեսության մեջ էր 12 տարի, եւ շատ բժիշկների չարչարվել էր, եւ իր բոլոր ունեցվածքը ծախսել, եւ ոչինչ օգուտ չէր ստացել, այլ մի բան էլ ավելի էր դեպի վատը գնացել։ Երբ որ Հիսուսի մասին լսեց, ամբոխի մեջ ետևից եկավ, դիպավ նրա հանդերձին, որովհետև ասում էր, որ եթե միայն նրա հանդերձին դիպչիմ, կփրկվիմ։ Մի հարուստ կին, մի կին, 12 տարի հիվանդության մեջ, ասում է, սաղ իր ունեցվածքը ծախսել էր, ոչ մի բան, ոչ մի օգուտ չէր եղել, հələ ընդհակառակ, մի բան էլ վատն էր գնացել, մի բան էլ ավելի վատ էր եղել իր համար։ Որ ընկնում ես բժիշկների ձեռը ու բժիշկների համար, գիտես ենք բժիշկը քեզի ոնց է նայում, այսենց, գիտես ոնց է քեզի նայում, թանկս, գիտես խի թանկս, որովհետև փող ես իր համար, շատ թանկ ես իր համար։ Հասկանում եք ինչ իմաստով եմ ասում, այնքան թանկ ես իր համար, որ իր նպատակն է քեզանից վերցնի։ Տարբեր բուժումներ է նշանակում։ Բժիշկ օգուտ չի տալիս։ Ոչ մի օգուտ չկա։ Հələ ընդհակառակ ասում ես, այ մարդ գնաց այս բժշկին այս բանն ասեց, գնաց այն բժշկին այն բանն ասեց, ես դեմ չեմ բժիշկներին, ժողովուրդ։ Օրհնված եղնեն այն բժիշկները, ովքեր որ աստվածավախություն ունեն։ Հալելույա։ Տերն էլ ողորմա այն մարդկանց, ում որ այն բժիշկներին, ովքեր որ մարդկանց նայում են ընդամենը որպես կաշիլոկ, որպես դրամապանակ։ Ու այս կինը իր ամեն ինչը ծախսել է, ոչ մի բան չունի, ոչ մի օգուտ չի ստացել, ոչ մի բան չի փոխել։ Գիտես ինչ է տեղ ունեցել, հələ ամեն ինչը վատացել է։ Ու ասում է Հիսուսի մասին լսեց։ Ինչքան կան այսօր նման իրավիճակի մեջ քույրիկներ եւ եղբայրներ։ Ինչքանի գիտես նման իրավիճակի մեջ հայտնված քույրիկների ու եղբայրների, որ հիվանդության պատճառով, չգիտեմ, այսենց, էսքան ունեի, էսքան ծախսեցի, ոչ մի օգուտ չեղավ։ Մեկ է, մի հատ քույրիկ հանդիպում իր կողքը։ Լսի, ես մի հատ բժիշկ գիտեմ, ինքը փող չի վեկալում։ Բա ոնց ծանոթով ա պետք, ծանոթով չէ, հավատքով։ Ոնց, ինչ անեմ, ասեմ ինչ անես, եթե սրտումդ հավատաս, շուրթերովը դավանես կփրկվես։ Այդքան բան, հա, մեկ է մի բան, պետքա ձեռքդ երկարացնես, որ իրա հանդերձի ծայրին դիպչես։ Ամեն։ Այսօրվա խոսքը տենց է վերնագրել եմ, ձեռքդ երկարացրու։ Ձեռքդ երկարացրու ու կպի Քրիստոսի հանդերձի ծայրին։ Պատկերացնում ես, ասում է, հերիք էր մի հատ հանդերձի ծայրին դիպչեր։ Հանդերձի ծայրին, ասում է, նայեք, ասում է, հավատում էր, որ հանդերձի ծայրին դիպչեմ, պատկերացրու հայտնություն ա ստացե, գիտի ով ա Աստված, գիտի ինչ զորություն, ինչ իշխանություն կա իրա վրա, որ գա մի հատ հանդերձի ծայրին դիպչի, կբժշկվի։ Որովհետև ասում էր, եթե միայն նրա հանդերձին դիպչեմ, կփրկվեմ։ Ես շուտով նրա արյան աղբյուրը ցամաքեցավ, եւ նա մարմնու իմացավ, որ այն տանջանքիցը բժշկվեցավ։ Կարաս ասես, բժշկվեցավ։ Ասում է, նա մարմնումը իմացավ, որ բժշկվեցավ։ Շարունակությունը։ Եւ շուտով Հիսուսը իր անձումը իմացավ, որ իրենից զորություն դուրս գնաց։ Սերիս կարաս ընենց կբնես այսօր երկնքին, որ երկնքից են զորությունը հորդառատ անձրևի նման լցվի այս տարածք։ Լցվի քո կյանք, լցվի քո ընտանիք։ Եւ ասում է, Հիսուսը իմացավ, որ իրան զորություն դուրս գնաց, դարձավ ամբոխի մեջ եւ ասեց. «Ով դիպավ իմ հանդերձին»։ Հալելույա։ Եւ նրա աշակերտները ասեցին նրան. «Տեսնում ես այդ ամբոխը, որ նեղացնում է քեզ, եւ ասում ես, թե ով դիպավ իմ հանդերձին»։ Այստեղ խնդրեմ ուշադիր եղես։ 32-րդ խոսքը։ Եւ նա նայում էր չորս կողմը, որ տեսնի այս բանը անողին։ Գիտեք ինչ է ասում Հիսուսը։ Ով դիպավ իմ հանդերձին, էն ով էր։ Այդ վաղտ վախենալ պետք չէ։ Այդ վաղտ հավատացողը պետք է աղաղակի, ասի. «Ես եմ, Տեր։ Ես եմ դիպե քո հանդերձին։ Ես եմ, որ հավատում եմ, որ դիպչեմ, կբժշկվեմ»։ Բայց գիտես, այստեղ մի բան կա, որ կուզեմ ուշադրությունը դարձնես, գրավը այդ խոսքը ասում է, Հիսուսը շուռ եկավ ամբոխի մեջ, ուշադիր ես, շուռ եկավ ամբոխի մեջ, ժողովրդի մեջ, ման էր գալիս այդ բանն անողին։ Սարսափելի է, սիրելիս։ Որտեւ ընդամենը մեկն էր եկել զորություն փոկելու, մնացածը հանդիսատես էին, հետևից եկողներ։ Բայց այսօր գիտես ինչ եմ ուզում, որ ես ու դու անենք։ Որ երբ որ Հիսուսը դառնա, հայացքը դարձնի Կրասնոդարի եկեղեցու վրա, երբ որ մենք իրա ձեռից կբռնենք, որ ոչ մի անհավատի չգտնի դահլիճում։ Որ չեղնի մեկը, որ ընդամեն այսպես կայնած նայում է, թե մնացածը ոնց են կպնում, ոնց են երկինքը թափ տալի։ Որ այսենց շուռ գա ու չասի, տենաս ով կպավ ինձ, այլ ֆրա ասի, հələ տենամ կա այն անհավատնոր, հələ ինձ չի կբե։ Ու չգտնի, սիրելիս։ Երանելի ենք մենք, եթե մեկը կեղնի, որ անհավատ, որ էս կանեղնողների մեջ անհավատ չեղնի։ Երանելի ենք մենք, որ Հիսուսը նայի ու հանկարծ մեկին չգտնի։ Եւ կինն էլ վախենալով եւ դողալով, որովհետեւ գիտեր ինչ եղավ իրեն, եկավ ընկավ նրա առաջը եւ բոլոր ճշմարտությունը ասեց նրան։ Գիտես ինչ է ասում։ Չի արտարանում։ Սելիս, արտարանալու փոխարեն ապաշխարեք։ Երկնքում արտարացումները չեն անցնում։ Բարի լուր եմ ձեզի ասում, ապաշխարեք, մի արտարացեք։ Թե ես մտածում եի, թե չգիտեմ ես, թե ես ադե չէ, թե ես չէ, ով դիպլոմ չունի։ Սիրելիս, էլի եմ ասում, եկավ ու ճշմարտությունը պատմեց։ Եկավ ու խոստովանեց։ Գիտես ինչ էր է խոստովանեց։ Էն ինչ որ արել է։ Շատ ժամանակ գիտես մարդը խի չի բժշկվում։ Մեղքի պատճառով։ Հա ինչ եմ անում, որ մի ասենք, ով սուտ չի ասում, դե գործի տեղը ստիպված եմ, ես ստիպված եմ։ Երբ որ եթե ես կիլոյի մեջ չխաբեմ, չեմ ապրի։ Աստված ջան, բժշկի էլի ինձ ինչ կեղնի։ Խնդրում եմ, Տեր, դու իմ սիրտը գիտես։ Հա, գիտի, դրա համար է չի բժշկում, որովհետև մեղքի մեջ ես։ Կռապաշտության, չգիտեմ ինչերի մեջ ես։ Ու այդ ամեն ինչի պատճառով էլ այդ խնդիրներն ու հիվանդություններն ու չարչարանքների մեջով ես անցնում։ Հիմա կուզեմ, որ ամեն մեկս լսենք այն ինչը որ լսեց այս քուրիկը։ Եւ նա էլ ասեց նրան. «Դուստր, քո հաւատքը ազատեց քեզ, գնա խաղաղությամբ եւ քո տանջանքներից ողջ եղիր»։ Փառք Հիսուսին։ Սելիս, այսօր պետք է կպնենք երկինք։ Ոչ թե կպնենք, այլ բռնվենք երկնքից ու էլ բաց չթողնենք։ Ամեն։ Բռնվենք ու բաց չթողնենք։ Ո՞վ ա հեչ թտենի ծառ թափ տվե։ Այ փառք Աստծո։ Այդ հենց երկինքը թափ տուր, որ այդ ամեն ընկած թութը, գիտես հետաքրքիր ինչն ա, որ թութը թափ են տալիս, ես մենք ունեցել ենք, ունենք Հայատուն թութ մեր գյուղի տանը։ Ճիշտ է, այդքան լավ չի աճում, որտեղ մենք ուրիշ կլիմայում ենք, բայց հետաքրքիր գիտես ինչն ա, որ այդ թութը թափ ես տալիս, գիտես, որ սենց ինքը թափում անեց, հավեսով գալիս, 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 ու հետո դու սենց բարձրացնում ես, այդ ինչի որ տակը ցելոֆան ես փռում կամ չգիտեմ պալատկա, որ բարձրացնում ես, ինքը սենց լցվում է, արդեն դու նայում ես, չէ, պտուղները սենց, մի ահագին, չգիտեմ, մի վեդրոյից ավել արդեն թութ ա թափե, արդեն աչքի տերևում ա, բայց այն 1, 2, 3, 4, 5, որ ընկնում ա, տենց աչքի չի տալիս, սենց կարող է ոտներովը անցնի գնա, սիրելիս, գնահատի Աստծու տված ամեն մի օրհնություն։ Մի տարի կնոջս հետ գնում էինք Հայաստան մեքենայով, որ Վրաստանում էինք արդեն, որ պետք է արդեն հասնեինք մեր Հայաստանի սահման, այդ ճանապարհի վրա թթի ծառեր կային։ Ասեմ, ես ինչ կանեմ, սիրում, ասեմ, թթի, բան, թթենի էլի, ու գիտեք, այն կարմիր, կարմիր չէ, մուգ, մուգ սև թութն է, հա։ Ու գիտես հետաքրքիր ինչն էր, որ գնացել եմ մի քանի հատ սենց հավաքել եմ, թափ եմ տալիս, սենց լցվում է ուրախությունից, սենց հավաք է բերել եմ, տալիս եմ կնոջը, սենց կերան, վերջում նայում ենք, համ մեր դեմքն ա սենց, դեմքն ա սենց սևացած, համ ձեռները տա սևացած։ Գիտես, ուզում եմ ասեմ, որ երկինքից սնվես, թող այդ հենց աշխարհը քեզի տենա, որ վրայից այդ երկինքի հոտ ա գալիս, ամեն, թող երկինքի դրոշը, կնիկը քո վրա եղնի, որ այն ինչը որ դու սնվես, այն ինչը որ վերցնես, այս հենց եղնի մեջդ։ Սիրելիս, խի եմ ես ամեն ինչը ասում, որ էսօ հիմա որ աղոթենք, հավատանք, որ առնելու ենք։ Ամեն։ Որ էսի մենք մեր կամքով չենք անում, մեր ուզելով չենք անում, Տիրոջ կամքն ա, որ ես ու դու ազատված եղնենք, Տիրոջ կամքն ա, որ ես ու դու բժշկված եղնենք, որ օրհնված եղնենք ու որ հեռանանք մեղքից։ Ամեն։ Կարաս ասես, հեռանանք մեղքից։ Հալելույա։ Թող օրհնությունները, բժշկությունը Տիրոջ հորդառատ անձրևի նման լցվի քո կյանք, սիրելիս։ Որ գնաս տուն, որ նայես ձեռներիդ, հիշես ես իմ ասած են թթի հետքերը, որ Տիրոջ ձեռքը այդ հենց քո վրա ու քո տան մեջ տենաս։ Փառք Հիսուսին։ Արի ոտի կանգնենք։ Հալելույա։ Ես կխնդրեմ փառաբանության թիմը գա։ Հալելույա։ Հալելույա։ Ձեռքդ երկարացրու։ Հալելույա։ Ձեռքդ երկարացրու, սիրելիս։ Զակեոսի բոյը չէր ելիկում, հելավ թթենի ծառը։ Հանկարծ կողքինիդ վրա չելնես, բայց կարաս թաթերիդ վրա կայնես, այսինքն ձեռքդ երկարացնես։ Ձեռքդ հավատքով երկարացրու, սիրելիս, որ կպնենք Քրիստոսի փեշերին։ Հավատա, սիրելիս։ Հավատքը դա անտեսանելի ձեռք է, բայց մեր ձեռքերը տեսանելի է։ Հալելույա։ Հայր իմ Աստված, Տեր իմ Հիսուս Քրիստոս, Հայր, մենք երկարացնում ենք մեր ձեռքերը, Տեր, ու հպվում ենք, Տեր իմ Աստված, կպնում ենք քո հանդերձին, Տեր։ Հայր, մենք հավատում ենք, Տեր, Հիսուս Քրիստոս, հավատում եմ, Տեր իմ Աստված, ամեն քրոջս ու եղբորս բժշկության համար, Տեր։ Հավատում եմ, Տեր իմ Աստված, բարի հավատքով, Տեր։ Հավատում եմ, Տեր իմ Աստված, որ ամեն քեզ հավատացող, Տեր, կբժշկի, ոնց որ դու ես ասում, թող քո հավատքով, թող ձեր հավատքով ձեզ եղնի, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Օրհնում եմ, Տեր իմ Աստված, աղոթում եմ իմ քույր ու եղբայրների համար, Տեր, տալիս եմ քո ձեռքերի մեջ, Տեր։ Ես խնդրում եմ, Տեր, ամեն հավատացողի համար, Տեր, որ չթողա, Տեր ջան, երկինքը, Տեր, որ բռնված մնա, Տեր իմ Աստված, երկնքից, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Հալելույա։ Ուզում եմ հարցնեմ, կա մարդ, որ նման եկեղեցի ընդհանրապես չի եղել, նման եկեղեցում առաջի անգամ ա, ու միգուցե առաջի անգամ չես նման եկեղեցում, բայց կյանքը դեռ Քրիստոսին չես տվել։ Ես կխնդրեմ, ձեռքերդ բարձրացու, Տերը քեզի շատ օրհնի, եղբայր։ Տերը ձեզի շատ օրհնի, Աստված օրհնի քեզ, քուր ջան, Տերը ձեզի շատ օրհնի։ Հալելույա։ Տերը ձեզի շատ օրհնի, քույրիկ ջան, Աստված օրհնելով օրհնի ձեզ։ Ես կխնդրեմ, ձեռներդ ձեզ բարձրացնեք, էլի մի վախեցի, ձեռդ բարձր։ Չէ, այն մարդիկ, ովքեր որ առաջի անգամ են։ Ես կխնդրեմ, որ ձեռներդ ձեզ բարձր պահեք։ Տերը ձեզի շատ օրհնի։ Սելիս մեր այսօրվա հաղթողներն են։ Ամեն։ Հալելույա։ Տերը ձեզի շատ օրհնի։ Հալելույա։ Հալելույա։ Մինչև կաղոթենք, ընդհանուր կաղոթենք, ես կուզեմ, որ մենք բոլորս մի աղոթք անենք, ապաշխարության աղոթք։ Ես առաջ չեմ գա, ձեզ էլ առաջ չեմ կանչի, որտեվ կուզեմ, որ այսօր համացանցով դիտողներն էլ այս աղոթքը իրար հետ անենք, հա։ Ես կխնդրեմ այն մարդիկ, ովքեր որ առաջի անգամ են, ու ամբողջ եկեղեցին, կրկնեն այս աղոթքը, ինչ որ ասում եմ։ Ասա. «Երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ծնվեցիր, եկար այս աշխարհ, վերցրեցիր իմ մեղքերը քո վրա, խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար, ինձ մեղքերից ազատելու համար։ Հայր, խնդրում եմ, ներես ինձ, մաքրես ինձ և մկրտես ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Դու ես իմ Տերը և իմ Աստվածը, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։